Սերեկացության թեմա պատվերներ, թե ինչ եմ պատվերել թեմա։ Գլխարկներ, Միքայելին ու Մարկոսին, բայց շատ տխուր վիճակում են հասել մեզ։ Երևի պետք է ատպարիչ, ոնց է հայերեն։ Գոլորշի հարթուկով բան անել, էլի։ Ուղղել այս ճումրթածը։ Եթե չուղղվի, հետ կուղարկենք, թեմն այդ առումով հարմար է։ Սա այսպես, երկրորդը։ Ուրեմն պատվիրել եմ այսպիսի ռյուկզակ, սևը, ինչ։ Ես արդեն օրանժ ունեի, շատ եմ իրան սիրում։ Օրանժը Պինտուդոյից է իհարկե պատվիրել, բայց թեմում պատահաբար տեսա, շատ եմ սիրում իրան, պատվիրեցի։ Փոքրիկ է, բայց տարողունակ է։ Ու նույն ռյուկզակը, ճիշտ ասեմ, մաման էլ է շատ հավանում, ու իր համար ահա այսպիսի կանաչն եմ պատվիրել, կանաչն էլ է շատ դուրս գալիս, բայց երևի թե կանաչը մամուլկային, մաման տենց հավանում։ Սևն էլ ինձ։ Սա այսպես։ Սա սպիներ է, դե որ սենց պտտվում եմ, բայց գիտեք ում համար։ Թութակների համար։ Մի խոսքով, այստեղ ամրացման տեղը կա, թութակների համար խաղալիք։ Գնդակները դուրս է գալի, կարելի առանձին այդպես խաղալիք, կամ սպիներ։ Իրանք կպտտեն, երևի, չեմ վախենա, հուսամ։ Ուրեմն աղջիկը Մարկոսի ծնունդն է, սա իր ծննդյան տորթի վրայի դեկորն է, 13 տարեկան է դառնալու։ Նույնպես իր համար դեկորը, փուչիկները, այսպես գրվում է Happy Birthday, նույնը իմ ծննդյան օրը վարդագույնն էին արել, սա էլ կապույտն է։ Կհիշեք երևի։ Վայ, այս ինչ է։ Հա, չէ, սա է տառերը, Happy Birthday։ Սա բանը, 13 հայրի։ Օլգա փուչիկները, Օլգա, հա, սա։ Գիտեք, ծննդյան հետ կապված, ճիշտ ասեմ, պատճառը Մարկոսն էր, որ ես պատվեր արեցի, իր ծննդյան այդ բաները։ Այսպիսի, բայց ես չեմ կարա պատվեր անեմ, ինչ որ ինձ հետաքրքիր զարդեր չպատվիրեմ, ահա պատվիրեմ այս գեղեցիկ զարդը, դե գեղեցիկ կոստյումների հետ, այլ պալտոյի վրա։ Այսքան սիրուն, հա, նկարով շատ մեծ էր երևում, այսպես տեսեք ինչքան լավ է։ Այսպես։ Նե, դու շատ եկա։ Դա, սա ինչ է։ Օ, սա, բանը, մատանի է, այս Cartier, ալա Cartier։ Երեք գույնով, տեսեք, արծաթագույն, դեղին և медный, ո՞ն է, հայերեն медный, պղնձագույն, հա։ Ու իր ականջողները հեսա կգտնեմ ասից։ Մի րոպե, հələ ականջողները գտնեմ։ Սա կարուձևի համար կապված բաներ, կպչուն լենտա էր։ Եվ հոպ։ Ահա, այսպիսի նուրբ, բան է, էլի, ասենց կոմպլեկտ։ Տեսնես մի օր կգա, որ բիժուտերիա չեմ կրի, այլ ոսկե ականջողներ։ Ինչևէ։ Լավ, սա վերջինն է, տեսնենք սա ինչ է, չեմ հիշում անկեղծ ասեմ։ Հա, հիշեցի, մաման որ տեսել էր այդ լոբի կտրատելու սարքը, ասել էր, «Ան, բա իմ համար ինչի չես պատվիրել»։ Ասի, մամ, ես մի տարի այդ լոբի կտրատելու սարքը ունեի, երբեք չէի օգտագործել։ Մի խոսքով, իր համար, մամուլկայի համար։ Ու մի հատ էլ բան եմ պատվիրած, բայց սա արդեն Օզոնից է, Միքայելին պլավկի էի պատվիրել, ասենց վառ գույնի։ Իսկ ինչու վառ գույնի։ Որովհետև Միքայելը, երբ մենք գնում ենք, ասենք, շորտեր լողանալու, ես աչքերով անդադ փնտրում եմ, չէ, իրան ասենք, ուր է Միքայելը։ Այնպիսի գույն եմ վերցրել, որ ասես հեռվից հեռու ես Միքայելին տեսնես, թե ինքը ուր է։